Սա շնորհակալություն։ Հիմա պատկերացնենք, նույն իրական դեպք ենք հիմա անելու, Վրաստանում տեղի ունեցավ վերջերս մի քանի օր առաջ ըմբշամարտի Եվրոպայի առաջնությունը, Կարեն Գիլյանը մեկնել էր այնտեղ և մեկնաբանում էր մարտերը։ Հիմա պատկերացնենք Կարեն Գիլյանը Թբիլիսիում, տեսնենք։ Բարի երեկո բարեկամներ, ձեզ հետ է Կարեն Գիլյանը։ Մենք գտնվում ենք այժմ Վրաստանում, որտեղ տեղի է ունենում Եվրոպայի ըմբշամարտի առաջնությունը։ Ինչպես հասկացաք, ես անձամբ ժամանել եմ Թբիլիսի, որպեսի մեկնաբանեմ գոտեմարտը, ինչպես նաև Opel-ից համար օգտագործած պագրիշկաներ բերեմ։ Ասեմ, որ մենք Թբիլիսի եկանք Դիլիջանով, քանի որ Արբարանի ճանապարհը այդքան էլ լավ վիճակում չէ։ Դե ինչ, չչարաշեմ մեր հեռուստադիտողների համբերությունը և ասեմ, որ Դիլիջանի ճանապարհն էլ մի եսիմինչ վիճակում չէ։ Ահա դուք տեսնում եք Եվրոպայի չեմպիոնին, բրոնզե մեդալակրին Արտուր Ալեքսանյանին, մեր ըմբիշը, մեր ձյուցազունը, ինչպես ես եմ հաճախ ասում, մեր ճերմակ արջը, մեր պարծանքը, մեր Գևորգի տղեն, կեցես Արտուր։ Ահա տեսնում եք, նրա հետ մրցում է կարմիր համազգեստով Վլադիսլավ Մետոդիևը, Բուլղարիայի ներկայացուցիչը, նրանց պարծանքը, նրանց ձյուցազունը, նրանց սև քոթուկը, նրանց Գևորգի տղեն, այո։ Այո։ Դե ինչ, Արտուր, ողջ հայազգը շունչները պահած հետևելու են քո մենամարտին, լավ է, գոնե մենամարտը տևում է 2 րոպե, թե չէ շնչահեղձ կլինենք։ Եվ այսպես տեսնում եք, Արտուրը կեցես, ճիշտ է, Արտուր, ճիշտ է, և գլորում է կատարում Արտուրը 2 միավոր, կեցես, Արտուր, կեցես, սա եզրափակիչն է, սիրելի բարեկամներ, բայց եկեք տեսնենք, թե ինչ ուղի անցավ Արտուրը մինչև եզրափակիչ հասնելը, ահա 1/8-ի ժամանակ նա մրցում է Վրաստանի մարզիկի հետ, Վրաց մարզիկը փորձում է ինչ-որ բան անել, բայց Արտուրը շատ ամուր է կանգնած իր 2 ոտքերի վրա։ Վրաց մարզիկի դեմքը ինձ կարծանոթ է, դեռ անցած տարի Թբիլիսիում ես նրանից գնեցի իմ Opel Vectra մակնիշի ավտոմեքենան, որի խադավոն այդքան էլ լավ վիճակում չէ, այնպես որ Արտուր քեզ տեսնեմ, ահա տեսեք, Վրաց մարզիկը փորձում է, Վրաց դալալը ես կասեի փորձում է ինչ-որ բաներ անել, բայց ահա տեսեք, Արտուրը տեսեք, բռնում է նրան և տեսեք, թե ինչ է կատարվում, կեցես Արտուր, տապալիր նրան, կատալիզատորն էլ էր հանած Արտուր, կատալիզատորը ոչինչ, ահա, 1/4 եզրափակչի ժամանակ տեսնում եք թուրք մարզիկին, թե ինչ է անում Արտուր, այնպես է պտտում, կարծես լվացքի մեքենայի մեջ գցած լինի, մնում է չորացնի և փռի արևին, այդ վիճակն է թուրք մարզիկի հետ, կեցես Արտուր, կեցես։ Իսկ ահա հաջորդիվ գալիս է կիսա եզրափակիչը, որտեղ Արտուրը ահա տեսնում եք ադրբեջանցի մարզիկը, ահա տեսնում եք կարմիր համազգեստով ադրբեջանցի մարզիկը, որը ամեն կերպ ջանում է միավոր չտալ Արտուրին, ամեն կերպ տեսնում եք, ահա ամեն կերպ նա փորձում է միավոր չտալ, ամեն ինչ անում է, սակայն Արտուրը կանգնած է իր 2 ոտքերի վրա պինդ, ահա տեսնում եք ադրբեջանի մարզիկը ամեն կերպ ջանում է միավոր չտալ, ամեն ինչ արեց, որպեսզի այդ միավորը չհասնի Արտուրին, բայց լոպե 30 վայրկյան և պաստորեն միավոր չէր ուզում տալ, բայց տալիս է և ոչ միայն միավոր, ահա մենք տեսնում ենք, մրցավարը սուլել է, կարծում եմ ադրբեջանցի մարզիկին դուր է եկել այս հնարքը և կրկին Արտուրը, տեսնում եք, կեցես Արտուր, կեցես, ահա տեսեք,
թե ինչպես ինչպիսի գլորում կեցես, բրավո Արտուր, բրավո, եւ ադրբեջանցի մարզիկին նույնպես տապալում է Արտուրը, դե ինչ, եզրափակիչ փուլ, եւ անցնենք նորից եզրափակչին, բուլղարացի մարզիկը, տեսեք թե ինչպես է Արտուրը ուղակի եզրափակիչում ջախջախում, կարելի ասել բուլղարացի մարզիկին, տեսեք թե ինչպես է ուղակի պտտում, կեցես Արտուր, չեմպիոն է Արտուրը, եկեք ծափարենք Արտուր Ալեքսանյանը, չեմպիոն է, չեմպիոն, մեր ցուցազունը, մեր պարծանքը, մեր ճերմակարճը, մեր սպիտակ գոդզիլան, ես կասեի, չեմպիոն է, մեր Գևորգի տղան, այո ձերագույնը ծածանում է, ես ձենը սուղակի կտրվում է, ես պատկերացնում եմ, թե ոնց է ուրախանում Արտուր Ալեքսանյանի անհատական մարզիչը, Գևորգ Ալեքսանյանը, որը նաև մեր ցուցազունի հայրն է, մեր ճերմակարճի հայրն է, մեր պարծանքի հայրն է, մեր Գևորգի տղայի հայրն է, Գևորգ Ալեքսանյանը, ծափարում ենք! Շնորհակալություն այսօր, այսքանը, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթին։